Այստեղ կա հարակից զեկուցող Լևոն Բարսեղյանը, թող ինքը պատասխանի այդ հարցին։ Լավ կլինի գաք էստեղից պատասխանեք, որպեսզի ավելի լսելի լինի։ Թե չէ խեղճ աղջկան թողել ենք մենակ։ Հələ արի նայենք, ասում է իր ուժեղ մասնագետ եմ, հələ խոսանաս։ Ես եմ ասել, որ Բարև ձեզ, հարգելի քաղաքապետ, հարգելի ավագանու անդամներ, գնումների մասով այդ երեք հարցումները կցված էր բանի տակ, հայտի տակ։ Գնումների մասին օրենքին համաձայն երեք կազմակերպություններից գնային հարցում ենք կատարել, ոնց որ օրենքն է պահանջվում, եւ տեղադրել ենք հայտի տակ։ Եթե նայեք որոշման տակ, բոլոր տեխնիկաների մասով երեք հատ գնային հարցումներ կա տարբեր կազմակերպություններից արված։ Այդ ենք հիմք վերցրել կառավարության որոշման համաձայն եւ այդ գումարները դրանից ենք ստացել։ Դե կա, փաստաթղթերը ամբողջ նախագծի տակ։ Պարոն Սիմոնյան, բոլոր փաստաթղթերը, գնային հարցումները, բոլորը նախագծի տակ տեղադրված են եղել։ Եթե ուրիշ բաներ հետաքրքրում, կարող եք գրել, գրավոր ավելի մանրամասն ենք ձեզ։ Բարի։ Հարցեր, հələ կանք կարող էլ։ Դե իրանք տեղյակ են, պետք է ասեն։ Ես օգնում եմ էլի կողքից իրանց։ Սաղ կյանքս օգնեցի, ինձ համար էլ բան չարի։ Բան կա ասելու, եթե չկա, դնենք քվեարկության, հա։ Լավ, նստենք։ Լևոն, նստենք։